Միջանոց արբիտրաժի մասին հիշում եք այստեղ ինչ խոսակցություն էր տեղի ունենում, որ արբիտրաժը բանը հեծի նախկին սեփականատերերը բաները Կալուգացին արբիտրաժում հաղթել է։ Երբ որ այս շենքում պարզվեց իրանք մարդ ունեին, այդ մարդուն երբ որ շենքից դուրս հրավիրեցինք, արբիտրաժում ասում եք կոռուպցիա, բայց կոռուպցիա չի, բայց կոռուպցիա չի, իմիջիայլոց որևէ մեկը հետաքննել է այդ մարդու գործունեությունը, որ գրություն էր գրել, ստեղ բան կար, չէ, պարտականությունները կատարող, գրություն էր գրել, իր գրության հիման վրա աղմուկ էր, որևէ, ես իրավապահ մարմիններին եմ դիմում, որևէ մեկը քննել է, հետո գնաց մի ամսից հայտնվեց Եռագլուխ կուսակցության պոչում։ Որևէ մեկը քննել է, սա կոռուպցիա է, թե կոռուպցիա, այդ ինչ կապեր են գործել։ Ես հիմա նաև հրապարակային առիթից օգտվելով հաղորդում եմ տալիս հանցագործության մասին, հնարավոր, չգիտեմ։ Որևէ մեկի անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտեմ, բայց ես կարծում եմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն էլ, իրավապահ մարմիններն էլ պետք է քննարկեն։ Ոնց կարա պարզի, որ այս շենքում մասնավոր ընկերության շահերը սպասարկող մարդ ա եղել, հետո գնացել է։